Թիվ 31-ի կոտորակ 72 ընտրատեղամասում եւս ակտիվություն է նկատվում։ Ընտրողներին առավոտ վաղ քվեարկություն կատարելու է հասցրել աշխատանքի շտապելու հանգամանքը։ Ժամը 9-ին աշխատանք եմ, բուժաշխատող եմ։ Եկել եք ընտրության հանուն։ Այո, հանուն մեր քաղաքի ապագայի։ Տեղամասում, ինչպես ընտրական տեղամասի հանձնաժողովի նախագահ Կարեն Գալստյանն է նշում, միջադեպեր չեն գրանցվել, բայց քաղաքացիները ընտրական կարգի իմացության բացեր ունեն։ 1550 ընտրող այս պահի դրությամբ մասնակցել են 16-ը։ Կարծես թե նորմալ է ակտիվությունը։ Տեսնենք, թե օրվա հիմնական ժամերին ինչպես կլինի։ Հիմնականում օրինակ ավելի շատ եղած հարցերը, որոնք քանակությամբ մեծ չեն, կապված է ծրարում տեղադրելու, գրիչ լինել չլինելու եւ մնացած քվեաթերթիկները ուր պիտի տեղավորեն։ Չնայած որ հանձնաժողովի անդամները մինչև քվեախցիկ հասնելը զգուշացնում են։ Բոլորը տեղում են հանձնաժողովում։ Իհարկե, բոլորը տեղում են, դիտորդներ, վստահված անձինք ներկա են։ Միջադեպեր չեք ունեցել։ Փառք Աստծու, թու թու թու, չէ, Աստված հեռու պահե։ 1550 ընտրողից 8-ից 8:30-ի հատվածում քվեարկել են 16-ը։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։